Al պատվաստումը գործընթացը ընթացքի մեջ է։ Շնորհակալություն Տիկին նախարար, հաջորդ գրանցված պատգամավորը ես եմ, հարցս ուղում եմ կառավարության ղեկավարին, պարոն վարչապետ, վերջերս մամուլում համացանցում տարածվել է մի այսպիսի համեմատություն, համեմատում են ձեր մեկ հայտարարություն, որը արվել է հուլիսի 3-ին 2020 թվականին, մասնավորապես մեջբերեմ, մեր Su-30-ները 3 մարտական խոցումով առաջին վարժական թռիչներն են իրականացնել, փորձարկելով երկինք երկիր հրթիռները գրոհային գործողության համար։ Բոլոր թիրախները խոցվել են բարձր ճշգրտությամբ եւ այդ հայտարարությունը համադրում են ձեր վերջերս արած այն հայտարարության հետ, որ այո, մենք ինքնաթիռը առել ենք, բայց հրթիռները չենք հասցրել ձեռք բերել մինչև պատերազմը։ Կուզենայ, որ մեկնաբանեիք այս մամուլում տարածված տեղեկությունը։ Շնորհակալություն։ Հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ հարցի համար։ Ուզում եմ միանգամից ասել, որ երկու հայտարարությունների մեջ ոչ մի հակասություն չկա պարզ պատճառով։ Նախ արձանագրենք, որ Su-30SM ինքնաթիռները գերժամանակակից հզոր զենք են, բայց այդ զենքը ունի այդ իր ամբողջության մեջ իր հրթիռներով եւ սարքավորումներով, եւ կարծում եմ ակնհայտ է, որ ինքնաթիռի եւ տարբեր մոդիֆիկացիաների հրթիռների արտադրողները նույն սուբյեկտները չեն, այսինքն նույն տեղում չի արտադրվում, եւ հետեւաբար անհրաժեշտ է լինում դրանք ոչ թե ամբողջությամբ ձեռք բերվում, այլ հատվածական տարբեր սուբյեկտներից։ Su-30SM ինքնաթիռները Հայաստան են եկել 2020 թվականի մայիսին, եւ այո, իրականացրել են վարժական թռիչքներ եւ օգտագործել են հրթիռներ, որոնք նախկինում Հայաստանում արդեն իսկ Հայաստանի զինանոցում եղած են եղել։ Կոնկրետ ռազմական իրավիճակում նրանց օգտագործման կամ չօգտագործման վերաբերյալ որոշումները կայացվել են ըստ այն, թե եղած սպառազինությունը ինչքանով է հնարավորություն տալիս, որպեսզի այդ ինքնաթիռները կատարեն իրենց առաջ դրված մարտական խնդիրները։ Եվ այն, ինչ որ ասել եմ Օհանավան գյուղում, եւ այն, ինչ որ նախկինում հայտարարել եմ, այդ հայտարարությունները էլ եմ ասում, մեկը մյուսին չեն հակասում, ցավոք սրտի պատերազմի ընթացքում մենք չէինք հասցրել ձեռք բերել այն անհրաժեշտ բոլոր աքսեսուարները, հրթիռները, որոնք հնարավորություն կտային Su-30SM գերժամանակակից զենքը կիրառել իր նշանակությամբ եւ հզորությամբ։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, ես արձագանքի կարիք չեմ տեսնում, եթե ավելացնելու բան ունեք, խնդրեմ։ Չէ, եթե ամբողջ Չէ, արձագանք չկա։ Ինձ համար ամենայն դեպքում սպառզ ամեն ինչ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Նազելի Բաղդասարյան։ Շնորհակալ